Ինձ հետ լինի թե առանց ինձ, իմ բալիկս կը մեծանայ։ Իմ օգնութեամբ թե առանց ինձ, դու երբեւէ կը հասկանաս, թե ոնց պիտի ապրել կյանքում, թե ոնց պիտի նայել կյանքին, թե աշխարհում ինչն է էժան, թե աշխարհում ինչն է անգին։ Ինքս էլ խրատ կարդացողին ոչ հարգում եմ, ոչ հանդուրժում։ Տափակ թե սուր քարոզներից ինքս էլ եմ միշտ տղաս խորշում։ Ու թե հիմա, իմ բալիկս, ես քո գլխին ճառ եմ կարդում, ապա միայն նրա համար, որ շատ հաճախ կյանքում մարդու, եթե իր մեծ բաժինն ունի ժամանակը, ինքը դարը, բայց եւ այնպես քիչ չի ազդում նաեւ ընտրած ճանապարհը։ Գուցե քեզ հետ նույնը լինի, որ պատել է հաճախ ինձ էլ։ Հաճախ շուրջս աչք ածելով այն մարդկանց եմ ես նախանձել, որոնց կյանքը հեշտ է անցնում։ Ասես կյանք չէ, այլ խճուղի, անխոչընդոտ եւ անարգել կանոնի պես հարթ ու ուղիղ։ Դպրոց, հետո ինչ-որ բուհ, մի ազդեցիկ զանգահարող եւ տաք տեղն է ապահովված։ Այսպես ապրել դու չես կարող։ Չէի ուզի, որ քո կյանքը հարթ խճուղու նման լիներ։ Դու մի անցիր ասֆալտ ճամփով գերադասիր ճամփա շինել։ Դու սիրո հետ միշտ հաշտ ապրիր, բայց խոյս մի տա տառապանքից։ Նա սրբում է աչքը փոշուց, նա մաքրում է հոգին ժանգից։ Տառապանքից չեն մեռնում, չէ, այլ ավելի են պնդանում։ Ապաքինված սիրտը հետո գալիք ցավը հեշտ է տանում։ Ախ, մի նվա, հայրդ երբեք չէր հանդուրժում նվացողին։ Շատ ավելի լավ է, տղաս, դառն արցունքով աչքդ ցողիր ու քո ճամփան շարունակիր, թող որ լինի նա քարքարոտ, բայց քո հոգում եթե լինի բարու, լավի, սիրո կարոտ, դու չես հոգնի, դու կքայլես, կբարձրանաս դու սարն ի վեր։ Դրա համար ոգի է պետք, դրա համար պետք չեն թևեր։ Ազնիվ եղիր ամեն ինչում, ո՞վ է կյանքում սովից մեռել։ Ճշտի համար աքսոր չկա, ստի հանդեպ ինչու լռել։ Իսկ մեր շուրջը դեռ կան մարդիկ, որ երբ պետք է մեջք են ծռում, երբ որ պետք է հռհռում են, պետք է ժպտում, պետք է լռում, պետք է իրենց մատն են տնկում։ Դու մի եղիր կյանքում տհաս, դու հասկացիր, հենց այս գլխից մի մոռացիր երբեք, տղաս։ Ազնվությունն այն է միայն, որ չի փոխվում, ոնց էլ շուռ տաս։ Նա մի ճերմակ երես ունի, ոչ թե յոթ-ութ գունեղ աստառ։ Մի տրտնջա, դու հիշո՞ւմ ես։ Ձախորդ օրերը կու գան կերթան։ Մի տրտնջա, եթե լավից ետ ես ընկել, ինքդ հասիր։ Մի տրտնջա, բայց եւ կյանքը գրքի նման դու մի կարդա։ Գրքի նման քեզնից հեռու ինչ-որ օտար մարդկանց մասին։ Հպարտ եղիր, բայց ոչ գոռոզ, դատարկ մարդն է գոռոզանում։ Հայրդ խելոք ու տխմարին դրանով էր զանազանում։ Հորդ նման հպարտ զգա, որ ոչ մի տուն չես քանդել, ոչ մի ազնիվ խոսք չես կտրել, ոչ մի ազնիվ միտք չես բանտել, որ շիտակ ես քայլել կյանքում եւ լռել ես եթե հաճախ, ապա միայն նրա համար, որ առեւտուրը մանրածախ, հաճախ միայն զիզի-բիզի զանգուլակ է նետել շուկա։ Իսկ դու զուրկ ես զիզի-բիզուց, կեղծ դրամ էլ մոտդ չկա։ Դու փոքր ես դեռ, չգիտես, թե ոնց պիտի կյանքին նայել։ Դու փոքր ես դեռ, երբ մեծանաս, դառնաս արդեն հասուն ջահել, խորհուրդներ են իմ եւ հնացած եւ ավելորդ թվան գուցե։ Կյանքում այն ժամ էլ չլինեն նման բացեր, նման խոցեր, էհ, տա Աստված, ես էլ կյանքում ուրիշ ոչինչ չեմ երազում։ Կույրը տղաս, ինչպես գիտես, երկու աչք է միայն ուզում։ Խորհուրդներն իմ թող հնանան, ծաղիկն է լոկ այդպես մեռնում, երբ ամռանը ծառի վրա հասուն միրգ է արդեն դառնում։ Հանուն գալիք վառ խարույկի ես պատրաստ եմ այսօր ծխալ, հանուն վաղվա ճշմարտության, թող որ այսօր լինեմ սխալ։